Գինը որոշում է շուկան, այն պետք է լինի փոքշահավետ և խելամիտ։ Նախարար Սերգո Կարապետյանը վայես զորում տեղի ունեցած խորհրդակցության ժամանակ խոսել է մթերումների հետ կապված խնդիրների մասին։ Արագածոտնի մարզում շահագործման է հանձնվել ժամանակակից սպանդանոց, ծրագրի իրականացման հարցում աջակցում է Հունաստանի կառավարությունը։ Ցանկատարածություններն ավելացել են գյուղացին լցվել է հողի մշակության գործին, վարուցանքին ու որոգման աշխատանքներին։ Արագածոտնի մարզում շահագործման հանձնվեց ժամանակակից սպանդանոց։ Սպանդանոցը հիմնվել է գյուղատնտեսության նախարարության նախաձեռնությամբ և Հունաստանի Հանրապետության կառավարության ֆինանսավորմամբ։ Պարենի և գյուղատնտեսության կազմակերպության կողմից իրականացվող աջակցություն սպանդանոցների զարգացմանը Հայաստանում ծրագրի շրջանակում։ Նույն ծրագրի շրջանակում կառուցվել են ևս 4 սպանդանոցներ՝ Զառիթափ, Արզնի, Օձուն և Մայակովսկի համայնքներում։ Սա մասնավոր և պետություն համագործակցության շատ լավ օրինակ է։ Սեփականատերը շինարարություն շենքն է կառուցել և ենթակառուցվածքները ամբողջապես իրեն հաշվին, իսկ պետությունը իրեն տրամադրել է սարքավորումները։ Կոնկրետ այս ուրեմն սպանդանոցում մոտարապես 220 000 դոլարի սարքավորումները, եվրոպական սարքավորումները հատկացվել իրենց։ Մենք այս համագործակցությունը շարունակելու ենք, սա սկիզբն է և մեր հսկողության տակ է լինելու ամբողջապես, որպեսզի գնային խելամիտ առաջարկ ներկայացնենք գյուղացիներին, աշխատանքը նորմալ կազմակերպենք, այնպես որ մեր աջակցությունը միշտ լինելու է։ Նախարարը կարևորել է այս ոլորտում Հունաստանի կառավարության հետ արկա համագործակցության արդյունավետ փորձը և աջակցությունը, նշելով, որ սպանդանոցների կառուցումը շարունակական է լինելու և նախարարությունն իր առջև խնդիր է դրել հանրապետության բոլոր մարզերում նմանօրինակ սպանդանոցներ հիմնել։ Նախարարը հայտնել է նաև, որ անասնապահության ոլորտում մեծածավալ ներդրումներ են իրականացվում համայնքների գյուղատնտեսական ռեսուրսների կառավարման և մրցունակության ծրագրի միջոցներով, որի շրջանակում էլ նախատեսվում է իրագործել անասնապահական մթերքների արտադրության արժեշտաների հզորացումը, այդ թվում սպանդանոցների կառուցումը։ Հունական կողմը ողջունում է սպանդանոցների բացումը։ Մենք ուրախ ենք, որ իրականացված ֆինանսական ներդրումները կխթանեն ազգային հաստատությունների կարողությունները ուղղված որակյալ ՄՍ-ի և ՄՍ-ամթերքի արտադրությանը։ Դեսպանն ընդգծեց, որ երկու երկրների կառավարությունների գործընկերությամբ Հայաստանում իրականացվել են մի շարք ծրագրեր, ինչպես գյուղատնտեսության, այնպես էլ այլ ոլորտներում։ Այժմ ընթացքի մեջ է մեկ այլ ծրագիր, որն առնչվում է թունաքիմիկատներին և մնացորդային քանակների որոշմանը։ Գյուղատնտեսության նախարար Սերգո Կարապետյանը Վայոց ձորի մարզում վստահեցրել է, բերքի մթերումների հետ կապված խնդիրներ չեն լինելու։ Խորհրդակցության հիմնական նպատակն էր մթերումների սեզոնի մեկնարկին ընդառաջ բոլոր կողմերի հետ քննարկել արկա ընթացիկ հարցերը։ Նախարարը հորդորել է վերամշակող ընկերություններին դիվերսիֆիկացնել արտահանման ուղղությունները, մեկ շուկայից կախվածությունը թույլատնելու և հնարավոր ռիսկերն առավել արդյունավետ կառավարելու համար։ Անդրադարձ է կատարվել նաև բերքատվության ավելացման, ինչպես նաև բերքի որակի բարելավման հարցերին, որը նույնպես արտահանման ծավալների ընդլայնման տեսանկյունից դեռևս կարևոր որ խոչընդոտ է։ Գինեգործների միության նախագահ Ավագ Հարությունյանը հավաստիացրեց, գյուղացիները բերքի մթերումների հետ կապված խնդիրներ չեն ունենա և ընկերությունները պատրաստ են ապահովել ամբողջ բերքի իրացումը, շեշտելով մթերումների գնի և ժամկետների կարգավորման հարցերի կարևորությունը։ Անդրադառնալով մթերումների գների հետ կապված բարձրացվող հարցերին, Սերգո Կարապետյանը ընդգծեց, գինը որոշում է շուկան, որը միևնույն ժամանակ պետք է խելամիտ լինի և երկու ստեկ շահավետ՝ գյուղացիների և վերամշակող ընկերությունների համար։ Նախարարը հորդորեց ակտիվացնել բերքի իրացման պայմանագրերը կնքման գործընթացը։ Ամբողջ բերքը իրացվելու է, այսինքն խաղողը դաշտում չի մնալու և դա վերաբերում է ոչ միայն խաղողին, այլ բոլոր տեսակի գյուղատեսական մթերքներին, ինչ որ արտադրվում է, դա պետք է ամբողջապես իրացվի։ Վերամշակողների մոտ իհարկե խնդիրներ կամ մենք այդ խնդիրները կլուծենք, առաջիկայում խորհրդակցություն կլինի նաև վարչապետի մոտ։ Ուղղակի մենք հիմնականից ենք զբաղվում, որպեսզի մինչև խաղողի բերքավակը դեռևս ժամանակ շատ կա, որպեսզի այդ խնդիրներին կարողանանք ժամանակին լուծումներ տալ։ Ազատեք համայնքում հայկական միրգ ծրագրի շրջանակում հիմնվել են շուրջ 20 հեկտար բալենու, սալորենու, կերասենու, նեկտարինի և ընկուզենու այգիներ։ Ծրագրի հրավերով Հայաստանը ժամանել նաև ֆրանսիացի մասնագետ, ով գյուղացիներին ներկայացրել է ընկուզենու մշակության տեխնոլոգիաների իրենց փորձը։ Ծրագիրը բավականաչափ շահավետ և հատկապես արդյունավետ է փոքր գյուղացիական տնտեսությունների համար։ Այն հնարավորություն է ընձեռում 12 տարի ժամկետով վարձակալության հանձնել իրենց պատկանող հողատարածքները, որտեղ բացառապես ծրագրի միջոցներով բարձրարժեք սորտի ծառատեսակներ են տնկվում և արդյունքում ստացված շահույթի 25%-ը հետ է վերադարձվում հողատարածքի սեփականատիրոջը։ Բացի այդ, գյուղացիներն իրենք են աշխատում այդ նոր հիմնված այգիներում, որի դիմաց նույնպես վարձատրվում են։ Իր կողմից կատարված ներդրումները հետ բերելուց հետո վարձակալող ընկերությունը պարտավորվում է գյուղացուն հետ վերադարձնել բերքատու այգին։ Գյուղացիների հետ զրույցների ընթացքում նախարարը հորդորեց նրանց միավորվել և կոոպերատիվներ ստեղծել, ինչը կօգնի խնդիրներին համատեղ ջանքերով առավել հեշտ և արդյունավետ լուծումներ տալ։
Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման եւ արտակարգ իրավիճակների նախարարության հիդրոմետ ծառայության տվյալների համաձայն գետերի ջրահավաքավազաններում առկա է բավական հաստ ձնաշերտ, ինչպես նաեւ հավանական է, որ գարնանը լինեն առատ տեղումներ եւ վարարումներ, քանի որ երկրի որոշ տարածաշրջաններում վեգետացիայից առաջ անհրաժեշտ է խոնավալից քաղորդել եւ իրականացնել աղակալած հողերի լվացում, գյուղացիական տնտեսություններին աջակցելու նպատակով կառավարությունը ընդունել է որոշում, որը հնարավորություն կտա ջր օգտագործողների 80,000 հեկտար հողատարածություններին ռոռոքման ջուրը մատակարարել անհատ Tweets. Գյուղատնտեսական աշխատանքների երրորդ շրջանը։ Գյուղացին սերմը հողին պահ է տվել եւ հաշված ամիսներ հետո կարող է արդեն բերք ստանալ։ Իր սեխով, ձմերուկով եւ բանջարաբոստանային այլ կուլտուրաներով հայտնի Արմավիրի մարզի Եղեգնուտ համայնքում եւս լծվել են վարուցանքի որոքման աշխատանքներին։ Տարին մի քիչ տաքեր առաջ ենք ուզում ընկնել, ստացել ենք պարարտանյութ, դիզվառելիք, ժամանակին արել ենք, մեր կողմից ինչ որ մեր ջանքերն են ուշ չենք խնայում, աշխատում ենք հիշեր ցերեք, այսպես ասած։ Բոլոր համայքը ամբողջ աշխատում է հիշեր ցերեք։ Գյուղատնտեսության փոխնախարար Սամվել Գալասյանը դեռ վաղ է համարում բերքի հետ կապված կանխատեսումներ անել, սակայն բարենպաստ եղանակն ու միջև այժմ կատարված գյուղատնտեսական աշխատանքները խոստումնալից են։ Հանրապետությունում բոլոր մարզերում այս պահին ընթանում են գարնանացանի աշխատանքները, բնականաբար դրանք ըստ գոտիականության են։ Առաջին հերթին սկսվում է Արատյան հարթավայրից, Արմավիրի մարզ, Արարատ եւ ըստ գոտիականության բարձանում են։ Այս օրերին Հանրապետությունում արդեն կանխատեսվող 67,000 հեկտար գարնանացան գարուցանքերից Հանրապետությունում այս օրադրությամբ կատարված է շուրջ 28,000 հեկտար։ Բնականաբար Արարատի, Արմավիրի մարզերում դրանք ավարտել են, մնացած մարզերում դեռ շարունակվում են այդ աշխատանքները։ Հարթավայրում այս օրերին ընթանում են բանջարաբոստանային մշակաբույսերի ցանքեր, տնկումներ, ինչպես մենք այսօր տեսնում ենք, նաև վաղահաս բանջարեղենն արդեն կատարված է եւ կաղամբի վաղահաս տեսակներից արդեն բերք հավաք է սկսվում։ Վար ցանք մշակում ոռոգում, հողի մշակ ամեն օր հողի հետ կռիվ է տալիս, սակայն կարևորը հասցնում է կատարել հողագործական բոլոր աշխատանքները ժամանակին եւ որակով։ Կարտոֆիլի տունկը վաղահաս տեսակների արդեն ավարտվել է Արարատի եւ Արմավիրի մարզերում, մնացած մարզերում շարունակվում են եւ պետության կողմից արդեն շարունակական դարձ աջակցության ծրագրերը խիստ նպաստում են հողերի նպատակային եւ արդյունավետ օգտագործմանը։ Այս տարի ավելացել են մշակովի ցանկատարածությունները, վերջին տարիներին 14-ից 15,000 հեկտար տարեկան աճի արձանագրվում։ Նախորդ տարի Հանրապետության 448,000 հեկտար վարելու հողերից օգտագործվել է 332,700 հեկտարը, այս տարի կանխատեսվում է 349-ից 350,000 հեկտար վարելու հողերի մշակություն, որը թվական վերլուծությունները ցույց է տալիս, որ կավելանա 15-ից 16,000 հեկտարը, որի համար մենք գարնանացան մշակաբույսերի սերմացումներ են կատկացրել։ Հողից ակնկալիքը ստանալու համար անհրաժեշտ է ճիշտ կիրառել հողագործական կանոնները, հողից ոչ միայն պետք է վերցնել, նաև տալ, այս դեպքում սնուցել։ Հայ հողագործները միջև այժմ հողը պարարտացրել են միակողմանի, միայն ազոտական պարարտանյութով, որը բավարար չէ հողի համալիր պարարտացման համար։ Ազոտական պարարտանյութի ֆոսֆորական, կալիումական, որը առաջի անգամ է եւ մեր օգտագործողները պետք է լավ գիտակցեն, որ հողերը միակողմանի պարարտացման պայմաններում այն արդյունքները չեն կարող ակնկալել, որի շրջանակներում պետությունը բավականին լուրջ դոտացիա է հատկացնում եւ այդ պարարտանյութերը մենք ունենք, մնում է, որ մեր գյուղացիները կարողանան օգտվել այդ ծառայություններից։ Հայաստանի անմշակ հողային տարածքների մշակման դեպքում Հայաստանից կաճի նաեւ գյուղ մթերքի արտահանումը։ Մեզ համար մեծ շուկա է բացվել եւ մեր գյուղացիական տնտեսները կարողանան պտղի, խաղողի, կարտոֆիլի, բանջարեղենի տեսակներով նաեւ արտահանումներ իրականացնել։ Անցյալ տարի առաջին անգամ ոստանային մշակաբույսերից նաեւ Վրաստան արտահանումները կատարվել, համոզված եմ, այս տարի նույնպես մենք կունենանք այդ հաջողությունները ավելի բարձր տեմպերով եւ ցուցանիշներով։ Եղեգնուտում այս տարի առաջին անգամ մշակաբույսերի ոռոգումն իրականացնում են կաթիլային եղանակով, որը բավականին կրճատել է օգտագործվող ջրի ծավալն ու նաև ծախսը։ Շլանգները կաթիլային փռում են, նասոսով ջուրը մղում են, ցելոֆանել վեր են, համ ջրի կորուստա քիչ ելնում, համ էլ ահագին հեշտացնում է գործը։ Մի փոքր ծախսատարա, 10,000 խորանարդ է տարվա համար նախատեսված, 12 միջև, բայց սենց քիչ է էլի ծախսում, երևի կեսը։ Գյուղատնտեսության փոխնախարարը ամեն գյուղ գնալուց դատարկ ձեռքով չի գնում, այս մեկը եւս բացառություն չէր։ Փորձարական նպատակով սա Հայաստանում արտադրված է,
ես տամ ձեզ, դուք սացիլը կատարեք, սան կծուբի բաներ են, և ամարը բերքը կլինի, հետ հետ ժամանակ, որ ամարն եք անգ դաշտեր են այելու, նորից մեկ անգամ եղս կանդիպենք միասին, Գյուղատնտեսական մշակաբույսերի արտադրողականության բարձրացման և որակի բարելավման գործում միական նշանակություն ունի նաև ագրոկանոնների ճիշտ կիրառումը, վնասակար օրգանիզմներից, վնասատուներից, հիվանդություններից ու մոլախատորից պաշտպանությունը։ Ամենավտանգավոր վնասատուներից մենք ունենք կազարկան կորիզավորների, ունենք տերևավորները, պտղակերները և վահանակիրները, որ մեր տարածաշրջանում տարածվածությունը շատ լուրջ կերպով զգացվում է։ Հիվանդություններից այսօր նկատելի են ուրեմն դեղցենու գանգրոտությունը, ուրեմն դեղցենի ալրացողը, մեծամասամբ պետք է խոսել ասել նաև կորիզավորների լվիշների տարածումը, հատկապես դեղցենու սև և դեղին լվիշների տարածումը։ Գոյություն ունեն բազմաթիվ թունաքիմիկատներ, որոնք նախատեսված են բույսերի, վնասատուներից և հիվանդություններից պաշտպանելու համար։ Քիմիական պայքարի լավագույն մեթոդներից այսօր մենք առաջարկում ենք օգտագործել ուրեմն հիվանդությունների նկատմամբ, հատկապես ծակոտկեն բծավորության և նաև գանգրոտության ալրացողների նկատմամբ, օգտագործելով տոպաս, օգտագործելով սկոր կամ խորուս և ցանկացած միջատասպան։ Հատկապես միջատասպանների սկորիզավորների համար մենք օգտագործում ենք ուրեմն կալիպսո, կարատե, նուրելդե։ Շատ կարևոր է աշնանատերևաթափից հետո կամ վաղ գարնանը միջև ողբոշների ուրճելը ծառերը սրսկել բորդոյան հեղուկի 3% անոս լուծույթով։ Վեգետացիայի ընթացքում անհրաժեշտ է սրսկումներ իրականացնել բորդոյան հեղուկի 1% անոց լուծույթով։ Բորդոյան հեղուկը մարդկանց և կենդանիների համար նվաստ ունակ է և թույլատրվում է օգտագործել օրգանական գյուղատնտեսության մեջ։ Ծաղկաթափից հետո հիմա տեսնում եք, որ բուրըն ծաղկման շրջանն է։ Ծաղկման շրջանում ծառերի սրսման գործընթաց մենք չենք կազմակերպում, դա արվում է պսակար թերթերների թափվելու մոտրապես 80% թափվելուց հետո կամ անմիջապես թափվելուց հետո պայքարը տարվում է մի անգամից միաս համատեղ ձևով և հիվանդությունների նկատմամբ և վնասատուների նկատմամբ։ Նորայր Բարձեղյանը սեզոնի սկզբից միջև հիմա այգուց դուրս չի գալիս, հետևում է, որ հիվանդություններն ու վնասատունները չներթափանցեն այգի։ Այս տարի թեթև շատ չնչին ծակոտ են վեցավ, շատ չնչին, աննշան, կարելի ասել, որ համարյա չկա, կամ եղանակներ բարենպաստ, կամ էլ իմ բուժումները ես այդքան 2 օր առաջ 3-րդ բուժումը տվել եմ, սնուցում տվել եմ, երևի մի շաբաթից մի հատ էլ սնուցում կտամ, ֆոսֆոր, կալիում, եկել ազոտական, այսօր խորենը բացադրեց ինչ անեմ, միշտ իրանց մոտ եմ եթում, իրան խորհուրդներ են տալի, շատ շնորհակալ եմ։ Խաղողը եւս առանց բուժման աշխատանքների նորմալ բերք տալ չի կարող, հիվանդությունից խուսափելու համար խաղողագործներին խորհուրդ է տրվում ձեռնարկել կանխարգելիչ բուժում։ Տարիների փորձը ցույց է տվել, որ խաղողի միլդիո և օիդիում հիվանդությունները լուրջ վտանգ են ներգրավում խաղողի համար, հատկապես մենք ունենք սորտեր, որոնց վարակվածության աստիճանը շատ բարձ է, այսինքն դրանցից մեկն է ոսկիած սորտը, գիտեք ոսկիածը դա խաղողի գանձերից մեկն է համարում, սորտը որպես լավագույն խերես, ուրեմն խերեսի գինի առաջացնող գինե հումքի խաղող, բայց նրա ամենամեծ վտանգը, որ հիվանդանում է և միլսի և օիդիում հիվանդություններով։ Արագած Օտնի գյուղատնտեսության աջակցության մարզային կենտրոնի տնօրենը հաստատում է, խաղողի այգիներում միլիդիում և օիդիում հիվանդությունները արագ բազմանում են, խաղողագործներին այստեղ օգնության են ասնում պայքարի ոչ միայն ավանդական, նաև այլ մեթոդները։ Ժամանակին մենք խաղողի այգիների բուժումը կազմակերպում ենք բորդոյան հեղուկով, ճիշտ ասած դա շատ ավելի լուրջ աշխատանք էր, լուրջ աշխատանքեր, քանի որ բորդոյան հեղուկի սպասման ժամկետը համարվում էր 6-7 օր, նրանից հետո նա իրեն ազդեցությունը թողում էր։ Այսօր գոյություն են շատ լավագույն պրեպարատներ, որ կարող ենք օգտագործել միլդիու և օիդիում հիվանդությունների նկատմամբ, հատկապես ասենք ունեմ տոպաս, բայլետոն, որոնք հիմնականում
օիցիում հիվանդության լավագույն ուրեմն պայքարի միջոցառումների կազմակերպող պրեպարատներն միլձու հիվանդության համար ռիդոմիլը, անտրակոլը հրաշալի պրեպարատներ են։ Ունենք նաև պրեպարատներ, որոնք ունեն երկակի ազդեցություն, ասենք Էոպարենը պայքարում է եւ միլձյուի եւ օիձյումի դեմ միանգամից կարող են մի պրեպարատը երկու հիվանդությունների դեմ պայքար կազմակերպել։ Տեղի հողագործներին խորհրդատվական մեծ աջակցություն է ցուցաբերում գյուղատնտեսության աջակցության մարզային կենտրոնը։ Մասնակետը պնդում է, հիվանդությունների դեմ ժամանակին չառնելու դեպքում այգու գոյությունը կարող է վտանգվել։